Բարի երեկո բոլորին։ Միանում ենք բոլորս եւ նաեւ հրավիրում ենք նաեւ մեր ընկերներին, ամբողջ թիմին, նորեկներին ենք հրավիրում պարտադիր։ Եվ արձագանքեք անպայման, հասկանամ իմ ձայնը լավ լսվում է։ Եվ կխնդրեմ նաև աղջիկներ, իմ թիմի աղջիկներին, տեսնենք մեր չաթերում բոլորը կարողանում են միանալ, թե ոչ։ Բոլորը միանում են։ Հրավիրում ենք բոլոր մեր ընկերներին, եթերը հիմնականում կանանց համար է, կանանց եւ աղջիկների համար է, ովքեր որ սիրում են լինել խնամված, հրավիրեք բոլորին աղջիկներ ջան։ Շատ լավ է լսվում, շատ լավ է անջան։ Եվ նաև աղջիկներ, այստեղ եւ նաեւ արձագանքեն թող մեր բոլոր նորեկները, մենք ունենք նորեկներ, ովքեր միացել են այսօրվա մեր եթերին։ Շատ ուրախ կլինենք, որ մեր նորեկները եւս միացած լինեն։ Շատ լավ է, բոլորը միանում են։ Կիսվեք նաև ձեր եթերով, իմ եթերով նաև կիսվեք ձեր էջերում, աղջիկներ, որպեսզի բոլորը կարողանան միանալ։ Ունենք նորեկներ, դրեք պլյուսիկներ աղջիկներ, եթե ունենք նորեկներ։ Էլի եմ ասում, աղջիկներ, այսօրվա մեր եթերը կհետաքրքրի բոլոր կանանց ու աղջիկներին վստահ եմ, որովհետև այսօր շատ կարևոր խորհուրդներ են հնչելու, ահա մենք արդեն ունենք նորեկներ, պլյուսիկներ են դնում աղջիկները, մեր եթերը կհետաքրքրի բոլոր կանանց, բոլոր աղջիկներին, ովքեր որ սիրում են խնամել իրենց մաշկը, հետևել իրենց խնամքին, ճիշտ խնամել ամենակարևորը մաշկը, որովհետև ես ընթացքում ունենալու եմ նաև հյուրեր, ովքեր որ հատուկ խորհուրդներով հանդես կգան, շատ լավ է, դե ընթացքում մյուսները կմիանան, որպեսզի շատ ժամանակ չկորցնենք, եկեք սկսենք։ Նորից բոլորիդ բարի երեկո եմ մաղթում, ովքեր որ անծանոթ են ինձ, ես ներկայանամ, Անին եմ ես, զբաղվում եմ ցանցային բիզնեսով, մայրիկ եմ, 3 բալիկների մայրիկ եմ, ով տանից զարգացնում է միջազգային բիզնես։ Տանից օնլայն խանութի զարգացմամբ, օնլայն խանութի ապրանքաշրջանառությունով ենք զբաղվում եւ ունեմ բավականին մեծ թիմ, այստեղ են իմ թիմի բոլոր աղջիկները վստահ եմ, հերթով բոլորը նաեւ միանում են։ Ուրեմն մի փոքր ասեմ շատ կարճ, որովհետև այսօրվա մեր թեման ոչ թե հենց ցանցային բիզնեսն է,
այլ մեր թեման ընդհանուր ինչպես կարելի է ինչպես կարող են մայրիկները, կանայք, աղջիկները տանից զարգացնել բիզնես, զարգացնել օնլայն խանութ միջազգային մակարդակով, տանը նստած առանց որևիցե ռիսկերի եւ առանց որևիցե ներդրումների։ Մեր համագործակցությունը բոլորը գիտեն, ովքեր չգիտեն, ասեմ, որ միջազգային կազմակերպության Faberlic ընկերության հետ է եւ քանի որ ընկերությունը տալիս է հնարավորություն 3 տիպի համագործակցության հնարավորություն է տալիս, հետեւաբար ցանկացած մարդ կարող է ֆիրմայում գտնել իր շահը, այսպես ասեմ, եւ գտնել իր առավելությունները։ Որպես հաճախորդ ցանկացած մարդ կարող է լինել հաճախորդ ֆիրմայում եւ օգտվել ֆիրմայի պրոդուկտից մշտական 20% զեղչով, 20-ից 26% զեղչով, ունենալ մշտական նվերներ թանկարժեք եւ ամենակարևորն է պրոդուկտը ձեռք բերել հենց արտադրողից։ Այսօր փառք Աստծո բոլոր կանայք աղջիկները հասկանում, բարի երեկո բոլորին, հասկանում եւ գիտակցում են, որ ավելի ճիշտ է եւ ավելի շահավետ է, անվտանգ է գնել ապրանքը հենց արտադրողից, քան խանութներից, ձեռքից ձեռք անցնող ապրանք ձեռք բերեն։ Այնպես որ ֆիրմայում որպես հաճախորդ լինելը արդեն իսկ շատ շահավետ է եւ վտանգավոր չէ, որովհետեւ ինչի համար վտանգավոր չէ, որովհետեւ մենք բնականաբար ապրանքը, քանի որ ձեռք ենք բերում հենց արտադրողից, սա նշանակում է, որ չի կարող մեր ձեռք բերած ապրանքը լինել պատենդավորված, այսինքն մենք օգտվում ենք հենց օրիգինալ ապրանքից։ Կան կանայք եւ աղջիկներ, որ հնարավոր է մտածում են, որ ֆիրմայում, եթե ինքը ֆիրման բրենդային ֆիրմա է, նշանակում է, որ այնտեղ միայն ապրանքները կարող են թանկ լինել եւ հասանելի չեն իրենց, ասեմ, որ ֆիրմայում ցանկացած մարդ, ցանկացած աղջիկ, ցանկացած կին, ցանկացած տնային տնտեսուհի կգտնի իր գրպանին ու ճաշակին հարմար ապրանք, որովհետեւ ֆիրման միակն է Հայաստանում, այո, վստահ կարող եմ ասել, որ միակն է Հայաստանում, որը արտադրում է այնպիսի պրոդուկտ ու այնքան լայն տեսականի, որ գոհացնի բոլոր հաճախորդներին ցանկացած ճաշակի եւ ցանկացած գրպանի տեր։ Առաջին համագործակցության տարբերակներ, այսինքն լինել հաճախորդ եւ հենց հաճախորդ լինելով արդեն դուք կարողանում եք գումար տնտեսել, գումար վաստակել, որովհետեւ գումար խնայելը, գումար տնտեսելը հենց դա նույնն է, որ կարողանաս գումար վաստակել։ Այստեղ աղջիկներ, խնդրում եմ չաթում էլ գրեք, որպեսզի բոլորը միանան, շատ քիչ այս պահի դրությամբ ինձ մոտ քիչ է ցույց տալիս քանակը միացողների։ Հնարավոր է խնդիր ունենք միանալու հետ, խնդրում եմ արձագանքեք ներքևում։ Հիմա ասեմ, որ ֆիրման նաև իհարկե հնարավորություն է տալիս կատալոգներով վաճառք անել, ունենալ փոքրիկ բիզնես, վաճառել, վաճառքից գումար վաստակել, բայց դա ինչ որ մեծ հնարավորություն չէ, մեծ գումարներ վաստակելու ամեն դեպքում հնարավորություն չէ։ Այսօր շատ-շատերին հետաքրքրում է, չէ, գումար վաստակելու հնարավորությունը։ Ցանկացած կնոջ, անգամ եթե մարդը աշխատում է, վստահ եմ, որ հավելյալ եկամուտի աղբյուր է, ոչ մեկին չի խանգարի, իսկ մեր ֆիրման ինքը տալիս է հնարավորություն, որպեսզի մենք վարձատրվենք ֆիրմայում որպես գործընկերներ, այսինքն լինելով հաճախորդ օգտվելով ֆիրմայի պրոդուկտից, մենք կարող ենք առավելությունները պատմելով հրավիրել նոր օգտվողների եւ դրանից ելնելով որպես գործընկեր վարձատրվել։ Ֆիրմայում գոյություն ունի, այ դա հենց կոչվում է ցանցային բիզնես, այսինքն պետք չէ ոչ մեկին ոչինչ վաճառել, ընդհանրապես պետքա հրավիրել նոր օգտվողների, ես արդեն լիքը առավելություններ նշեցի, որոնք կարծում եմ ցանկացած խելացի կնոջ համար իրոք առավելություն են եւ ցանկացած խելացի կին կգնահատի այս հնարավորությունը սեփական բիզնես ունենալ, օրինական բիզնես ունենալ առանց որևիցե ներդրումների եւ ռիսկերի զարգացնել միջազգային բիզնես տանից, դա իրոք հրաշալի հնարավորություն է։ Ֆիրմայում կա այսպիսի հաջողության աստիճան,
որով կարելի է քայլել մինչև ամենավերևի աստիճանը եւ ունենալ մեծ եկամուտներ։ Սրանց մասին ընթացքում ավելի խորը կխոսենք, ուսումնասիրենք եթերների ընթացքում, բայց քանի որ այսօրվա մեր կոնկրետ թեման ուղղվածությունը խնամքին է վերաբերվում, ուզում եմ իմ առաջին հյուրին այստեղ ընդունել, ով կխոսի մեր Անիտա Սարգսյանին, ով կխոսի մեր մաշկի խնամքի մասին, շատ կարևոր թեմա է, էլի եմ ասում, հրավիրեք ձեր բոլոր ընկերներին, կիսվեք եթերով ձեր էջերում, որպեսզի բոլորը միանան, լսեն, վստահ եմ, որ շատ կարևոր խորհուրդներ կվերցնեք։ Դե գնանք խոսենք մաշկի խնամքից, այստեղ Անջան դու ինձ ուղարկի եթերին միանալու հայտ, տեսնեմ այստեղ։ Ընթացքում եթե կլինեն հարցեր, անպայման գրեք վերջում այստեղ հարցեր, ես վերջում կանադառնամ ձեր հարցերին։ Ահա, մեր Անիտան միանում է։ Ողջույն։ Բարի երեկո, Անջան։ Բարի երեկո։ Մի րոպե կներեք։ Չգիտեմ խի այս ֆիլտրերը միացնում ինձ։ Ահա։ Վերջ, ֆիլտրերը հանեցինք։ Բարի երեկո։ Նախ ներկայանամ, ես Սարգսյան Անիտան եմ։ Ինքս մասնագիտությամբ կոսմետոլոգ եմ, բուժական գծով իհարկե, կապ չունեմ մեյքափի հետ։ Ես ավելի բուժական գիծն եմ ուսումնասիրել, սովորել եմ 2 տարի եւ այսօր ուզում եմ խոսեմ կարճ համառոտ, քանի որ մեր ժամանակը սուղ է, ուզում եմ խոսել մաքրող, խնամող միջոցների մասին, ինչու մաքրել, ինչու խնամել մեր մաշկը։ Եկեք ընդունենք, որ գալիս է մի տարիք, երբ 20-ից հետո ինչ լավն է, չէ՞, բոլորիս ունենք խնամված դեմք, մեզ դուր է գալիս մեր դեմքը, չունենք ավելորդ խնդիրներ, բայց ասեմ, որ արդեն 30-ից հետո բոլորը պետք է խնամեն, բացի դա, շուտ սկսենք խնամել, որպեսզի հետագայում չունենանք խնդիրներ, առաջ չգան կնճիռներ, առաջ չգան ավելորդ ինչպես ասեմ, կորիական նման խնդիրներ, թթի հատվածում, աչքի տակի հատվածում ունենում են, չէ, պարկանման, սևանում է կանանց մոտ աչքի տակերը, որպեսզի մենք նման խնդիրներ չունենանք, ավելի հեշտ է դրանք կանխարգելել, որպեսզի չթողնենք հերթը հասնի արդեն վնասվելուն, քան թե հետագայում անցնենք բուժումների եւ ավելի դժվար կլինի վերականգնել մեր մաշկը։ Նախ խորհուրդ եմ տալիս բոլորին։ Կներես, որ ընդհատում եմ ես քեզ հիմա, բայց մի կարևոր հարց տամ, որը որ հետաքրքրում շատ-շատերին կարծում եմ, դու ասացիր, որ պետքա կարևոր է մաշկը խնամել, կուզեմ, որ ասես մեզ որ տարիքից է շատ ճիշտ, որպեսզի սկսեն ընդհանրապես աղջիկները իրենց մաշկը խնամել։ Ընդհանրապես աղջիկներին խորհուրդ կտամ հենց սեռահասունացման տարիքից սկսել դեմքը խնամել։ 12, 13, 14 թիրախային տարիքն է, որ պետք է սկսել հենց դա է ուզում ասել առավոտյան խնամքից։ Նախ առավոտյան, որ արթնանում ենք, ես համոզված եմ շատերը դեռևս այդ էտապը չգիտեն, որ օճառ ուզում է լինի մանկական, չէ, ես օրինակ այդպես միջև սովորելս էլ գիտեի, որ օճառով ամեն առավոտյան պետք է դեմքը լվանալ, կամ օրինակ ռամաշկայով մենք մեզ եմ որ ասում հույս ենք տալիս, որ ռամաշկայով է, ուրեմն դեմքին լավ է, բայց ոչ, ես ինքս էլ ունեմ աղջիկ 11 տարեկան, որին ընդհանրապես թույլ չեմ տալիս օճառով դեմքը լվանալ, որովհետև իդեպ ասեմ, ամբողջ թթվային բալանսը դեմքի խառնում է օճառը։ Այսինքն ինքը նախատեսված չի դեմքը, գուցե գնենք կոսմետիկ դեմքի համար նախատեսված օճառներ, այդ դեպքում գելերն են, որովհետև հենց առավոտվա համար նախատեսված գելեր կան, այսինքն ոչ միայն առավոտվա, ուղղակի լվացման գելեր, լվացման լասյոններ, կոնկրետ ես հիմա մեր ջրում Թող մեր աղջիկները արձագանքեն, հա, քեզ լավ լսում են, իմ մոտ քո ձայնը կտրտվում է։ Արձագանքում է, թե կտրտվում է։
Ընդհանուր քո նկարն էլ է շատ այսպես պատկերը չի երևում ընդհանուր ու կտրտվում է իմ մոտ։ Կարձագանքեք աղջիկներ, ձեր մոտ ինչպես է ու այստեղ մի հարց ունենք, մինչև որ աղջիկները կարձագանքեն, Անջան, մեր Ասատրյան Ահա։ Մայրան է հարցրել, ինչպես խնամեն 12 տարեկանից սկսած, հա, մաշկը, կարծես այդպիսի հարցեր մի վարքյան նորից կա։ 12 տարեկանի մոտ խնդիրների դեպքում ինչ կառաջարկեք։ Ասեմ, ուրեմն մենք ֆիրմայում ունենք հոյակապ շարք, այս պահին այդ շարքից միայն պատճեր կա ձեռքից տակ, մեր այս շարքը հենց ունի նախատեսված երեխաների համար գելեր, եթե ես չզլանամ, կարող եմ կատալոգով ցույց տամ, ինչ առումով, ուրեմն ասեմ, այդ տարիքում սկսում են, չէ, փոքրիկ պզուկանման, սև կորյականման հետքերը դեմքին շատանալ, քանի որ այդ տարիքում իմ կարծիքով ընդհանրապես ցանկալի չի օգտագործել սկրաբ, որը խորը մաքրում է, բայց այդ տարիքի երեխին ոնց որ ասում է հորմոններ դրա ուղակի կարելի է լվանալ հիմա գտնել հենց այդ տարիքի Շատ ահավոր կտրվում է քո ձայնը, Անջան։ Այստեղ ասում են, որ լավ չի երևում, բարձ չի լսվում։ Գուցե կապից Սկզբում որ խնդիր միացել ունեմ։ լավ էր, բայց այս պահին այդքան տես կտրտվում է ձայնդ։ Ուզում եմ հասկանամ գուցե Երևի խնդիրը ինտերնետն է, Անջան։ Հնարավոր է տեղդ փոխես ու նորմալ լինի արդեն, թե չէ։ վերականգնվեց։ Անջան փոխվեց ինչ որ բան։ Մի քիչ ձայնդ արդեն լավ է, Անջան, բայց ընդհանուր կտրտվում է։ Լավ, երևի շարունակես, Անջան։ Եթե տարբերակ չունես, Կապը սա ու երևի թե արդեն իմ ոնց որ ասում ուժերի մեջ չի կապերը, երևի հենց այս պահին երեկոյան ժամին խնդիր ունեմ, չգիտեմ։ Նման բան իմ հետ չէր եղել։ կապի խնդիրը, հա։ Դե փորձենք քեզանից լավ խորհուրդներ վերցնել, Անջան, երևի շարունակես, ժամանակ չկորցնենք։ Անջան, ուրեմն նայեք, ուզում եմ ես այս պահին իմ ձեռքի տակ եղած մեր ֆիրմայի բոտանիկա շարքի խոսամ խատուտիկով եւ նռնով պատրաստված գելի մասին, որը կարելի է բոլոր տիպի մաշկի համար, այսինքն ամեն առավոտ կարող եք ձեր դեմքը լվանալ այս գելով, ինչ ենք անում, մի փոքր քանակությամբ տարածում ենք դեմքի վրա մասաժային գոտիներով եւ հետո տաք ջրով այն լվանում եւ հեռացնում ենք։ Խորը մաքրում չի անում, բայց ինքը ամեն առավոտ ցուցված է, ամեն տեսակ կլինի ձեր մաշկը չոր թե ճարպոտ, կարող եք ամեն օր լվանալ սրանով։ Շատ արդյունավետորեն հեռացնում է դեմքի աղտոտվածությունը, հեռացնում է մեյքափի մնացորդները, որոնք հնարավոր է գիշերը ուղակի մեյքափը հեռացնենք եւ քնենք, առավոտյան անպայման կարող եք լվանալ, միջև խորը շերտերը մեյքափը վերացնում է։ Այս խատուտիկի ծաղիկները հակաբորբոքային հատկություն ունեն, իսկ նուռը մաշկը ձգելու եւ երիտասարդացնելու, այսինքն սրանից հետո ձեր մաշկը ձգվածության զգացողություն տհաճ չեք ունենում, բայց նուռի մեջի վիտամինները, որտեղ նուռը բազմաթիվ վիտամինային կոմպլեքս է իր մեջ պարունակում, ամբողջ ձեր մաշկը ամբողջ օրվա համար պատկերացրեք, որ վիտամինով սնուցելու եք։ Ան, ես օրինակ շատ կարևորում եմ, այ դու ասեցիր, որ տոնայինի այդ մասեր ամնում գիշերվա խնամքից հետո առավոտյան դա հեռացնենք լվացվելու գելով, ճիշտ հասկացա։ Օրինակ ես շատ եմ կարևորում հենց գիշերվա խնամքը, որ մաշկը ամբողջությամբ մաքուր լինի,
եւ քնելուց առաջ լիարժեք հասկանանք, որ մեր մաշկը մաքուր է, հետո սնուցող ինչ որ քսուկ դնենք, նոր քնենք, ես դրան շատ կողմ եմ։ Շատ մարդիկ կան, Ես որ էլ տոնային կողմ առանց մաքրելու են քնում, դա գիտեմ, որ շատ վտանգավոր է։ Դու ինչ կասես դրա մասին, Անջան։ Ես ցույց տամ ինչով եմ գիշերները իմ դեմքը լվանում, արագ ցույց տամ։ Այ ինչ կասես այս սրա մասին, այս սյուռի հիդրոֆիլային յուղով եմ լվանում իմ դեմքը։ ասեմ, Ու որ այդպիսի արդյունք, որ սրանից հետո եմ ստանում ու էֆեկտ ու զգացողություն, աննկարագրելի է ուղղակի իմ համար։ Երբ որ ես կարդում էի յուղ, մտածում էի ինքը յուղային ինչ-որ բան է ու խուսափում էի, հետո հասկացա, որ այն ջրի հետ շփվելով դառնում է նուրբ կաթիկ փաստորեն ու լավ խորը մաքրում է մեր մաշկը, ինչը կարևոր է ինձ թվում է երեկոյան պարտադիր։ Միանշանակ Անջան, ասեմ, որ այո, առաջնայինը, երբ որ լսում ենք շիճուկ, յուղ, բոլորս մտածում ենք, որ դրանից հետո մեր դեմքին մենք յուղայնություն կզգանք, բայց բացարձակ մեր այսեւուլ շարքինը բացարձակ յուղոտության զգացում չեք ունենալու։ Ինքը միջև խորը շերտերը, խորը մաքրում է կատարում դեմքի վրայից, հեռացնում է եւ աղտոտվածությունը, եւ եթե ունենք մակիաժ, մեյքափ, տոնային քսուկ, ամբողջությամբ հեռացնում է։ Ուղղակի իրան պետք է տարածել դեմքի վրա եւ գոլ ջրով մաքրել։ Ուրեմն տրանսֆորմեր է ինքը դառնում։ Երբ որ յուղը ջրի հետ զուլվում է, դառնում է տրանսֆորմեր, բայց իրան չպետք է քսելուց հետո անպայման պետք է մաքրել եւ չթողնել դեմքի վրա։ Ուղղակի ինքը որպես մաքրող քսուկ է հարմարվում, շատ իդեպ ասեմ ինքը պայքարում է նորաստեղծ կնճիռների դեմ, իր հենց սնուցում է նաև, քանի որ իր միջի յուղերը տարբեր տեսակի վիտամիններ են պարունակում, որոնք անհրաժեշտ են մեր մաշկին։ Իդեպ շատ լավ է, ես էլ եմ կողմ գիշերվա խնամքին, որովհետև ամբողջ գիշեր, երբ որ մենք հանգիստ քնած ենք, նյութերը, քսուկները, լասյոնները կարող են իրենց գործն անել մեր դեմքի վրա, այսպես ասեմ, հա։ Ես ինքս էլ օրինակ Անջան, նայ, գիշեր օգտագործում եմ այսպիսի լասյոն, ինքը իհարկե ոչ թե մաքրելու համար է, այլ արդեն մաքրելուց հետո պետք է լասյոնով խնամենք դեմքը, մեր էքսպերտ շարքին է ինքը պատկանում եւ իր մեջ պարունակում է AHA թթուները, կիսլաթթուները, այսինքն ամբողջությամբ մեր դեմքի թթվայնությունը կարգավորում է։ Ինչպես գիտենք, չէ, մեր դեմքը տարբեր միկրոէլեմենտներից են բաղկացած, ինչպես նաև թթուներից են բաղկացած, առանց որոնց մեր դեմքը առաձգականությունը կկորցնի եւ շատ շուտ ծերացման նշաններ կսկսվեն մեր դեմքի վրա։ Ամբողջ գիշեր ինքն այսպես ասած իր գործը անում է, շարունակում է եւ ես հանգիստ կարող եմ քնել, ես երկար ժամանակ մտածում էի ինչ վերցնեմ։ Կոմոդ ընդհատվեց, կարծես թե։ Քո ձայնը մենք չենք լսում։ Գիտես ինչ եմ ուզում, որպեսզի ես ուզում եմ, որ այսպես կարճ ու համառոտ, որտեղ մի քիչ ժամանակի խնդիր ունենք, այս թեման այնքան լավն է, մենք առանձին անպայման եթեր կանենք, շատ ծավալուն կներկայացնենք դեմքի խնամքը, ամենակարևորն է, բայց ես այսօր կուզեմ, որ մեր հետևորդները մի քանի կարևոր խորհուրդներ քեզանից ստանան, լույսը բացվեց առավոտյան շուտ, ինչպես սկսեն հերթականությամբ ճիշտ խնամել իրենց մաշկը, ես դրա մասին կուզեմ խոսես Անջան։ Նախ առավոտը բացվեց, ես արդեն խոսեցի, որ պետք է դեմքը լվանալ, լվանալուց հետո անպայման առավոտյան օգտագործում ենք խոնավեցնող քսուկներ, որպեսզի ամբողջ օր թթվածնով հարուստ խոնավեցնող քսուկներ, որպեսզի ամբողջ օրվա ընթացքում մեր դեմքը պաշտպանված լինի, հիմա սփրեյի մասին էլ կխոսեմ, պաշտպանված լինի մեր դեմքը տարբեր տեսակի արտաքին ազդակներից։ Մենք ֆիրմայում ունենք նման հրաշալի սփրեյ, որը հենց ինքը խոնավեցնող առաջին հրաշքն է։ Այսինքն 25 սանտիմետր հեռավորությունից մենք ցողում ենք սփրեյը մեր դեմքում։ Ես այս սփրեյով փոքրիկ սառույցներ եմ պատրաստում ու առավոտյան դեմքս լվանալուց հետո անմիջապես այդ սառույցով դեմքս մերսում եմ։ Ինչ կասես, ասեմ, որ դա շատ ճիշտ է հենց ամառվա օրերին։
Ասեմ, ովքեր ունեն ճարպոտ մաշկ, ամառվա շոքից մեր ծակոտիները կրկնակի անգամ արագ են լայնանում եւ հնարավոր է ինչ առաջանա մարդկանց մոտ ճարպահոսություն։ Իհարկե ինքը արտաքնապես չի երևում, բայց լինում է, չէ, երբ որ տեսնում ենք մարդկանց քթային հատվածում, ճակատային հատվածում շատ տգեղ ճարպեր են լինում։ Ու դա էլ ինչի է բերում, արդեն ինքը հենց ճարպային փոքրիկ կորյակների է բերում։ Իսկ այս մեր սփրեյը նախ ինքը պաշտպանում է, հանդիսանում է որպես թաղանդ, որ իր վրայից արդեն կուզես տոնային քսի, կուզես ուղակի ուրիշ սնուցող կրեմ քսի, ինքը արդեն քո մաշկը պաշտպանում է արտաքին ամեն ինչից։ Իդեպ ինչ է անում, այդ քո ասածը, երբ որ դու սառույցներով սկսում ես մերսելը, նախ սառը ինքը արդեն իսկ ծակոտիներդ նեղացնում է, իսկ արդեն իր ներսի պարունակությունը սնուցում եւ խոնավեցնում է մաշկդ։ Իսկ հիմա մեր այս շոկ օրերի խոնավեցումը միանշանակ պետք է։ Մտածում ենք դե շոկը հաճախակի լվացվում ենք, ավելի վատ։ Երբ որ հաճախակի մենք մեր դեմքը ջրով լվանում ենք կամ ուրիշ լուբոյ ինչ նյութն էլ ջրի հետ լինի։ Եթե ջուր արդեն օգտագործում ենք, մենք կրկնակի ճարպազրկում ենք իրան եւ արդեն խոնավեցման կարիք ունենում է։ Սկսում են թեփոտելը, չէ՞, ասում այս սեզոնն է, բայց ստեղերքս թեփոտվում է, քթիս կողքերը թեփոտվում են։ Դրանք ամբողջը ճարպի պակասությունից են։ Իսկ խոնավեցնող հեղուկները, կոնկրետ մեր սփրեյը, միջև խորը մաշկ, ինքը լավ հավեսով սնուցում է։ Իդեպ մի հատ բան էլ ավելացնեմ մեր սփրեյի հետ կապված, դիմահարդարումից հետո կարելի է 30 սանտիմետր հեռավորությունից ցողել դեմքի վրա եւ ինքը համարվում է ֆիքսատոր։ Մեյքափը ֆիքսում է եւ թույլ է տալիս կրկնակի անգամ նորից խոնավեցնել։ Կարելի է նաեւ տոնայինից առաջ, եթե լուրջ մեյքափ եք անում, կարող եք էլի ցողել, ինքը կհանդիսանա պաշտպանիչ շերտ ձեր դեմքի համար եւ նոր կարող որը շատ լավ հիմք է, միջև բլյուր կրեմը, ասեմ, ցողաշիթից հետո կարելի է օգտագործել յուղային էլիքսիրները, որոնք շատ կարևոր են մեր մաշկի համար։ Մեր մաշկը սնուցում են, հիմնականում աչքի շրջաններում, այս աչքի տակի հատվածներում, 2 կաթիլ ընդամենը կարող եք կաթացնել եւ մասաժային գոտիների ուղղությամբ շարժումներով ուղակի տարածեք։ Ինքը սենց մի թեթև կպչուն լիպկի, հա, ոնց որ ասում են, կպչուն շերտ է ստեղծում ձեր դեմքի վրա, որը թույլ չի տալի, որ ձեր Հա, անջան, հենց այդ էլիքսիրի հետ եմ, ուրեմն ասեմ, ինքը նույնպես ունի այսպիսի լավ արդյունք, որ աչքի շուրջ եւ ընդհանրապես նոր միմիկական կնճիռները թույլ է տալիս մի փոքր վերացնել։ Այսինքն տոնայինից տակից, եթե մենք դա օգտագործում ենք, թույլ չի տալիս, որպեսզի տոնայինը իջնի եւ դիպչի, այսպես ասած, մեր մաշկին եւ վնասակար ազդեցություններ թողնի։ Շատ ինչպես բացատրեմ, ասենք շատ ուժեղ կպչուն չի լինում, բայց գուցե դուք դա այսպես ձեռք գալով չզգաք, բայց ինքը բարակ թաղանթի նման պաշտպանում է ձեր մաշկը։ Շատ կարևոր է անպայման տոնայինների տակից օգտագործել նման սնուցող այստեղ մեզ հարցնում են Անջան, մեզ հարցնում են այս էլիքսիրի անունը, մենք էլիքսիրը վերցրել եմ ես վարյո շարքից, այսպես չգիտեմ երևում է թե չէ, վարյո շարքի էլիքսիրն եմ վերցրել, այնտեղ գույներով է, ես վերցրել եմ կոնկրետ լիֆտինգ էֆեկտով։ Այստեղ մեր աղջիկներից էին հարցնում, Անջան, քսուկների մասին էլ կարճ ասես ու անցնենք առաջ, լավ։ Օրինակ շատերը չգիտեն գնալ ինչ քսուկ ընտրեն, մեկը սնուցող ա ուզում, մեկը խոնավեցնող ա ուզում, այ կոնկրետ ինչպիսի քսուկներ պետքա օգտագործեն։ Ես գիտեմ, որ շատ կարևոր է առավոտյան ինչ քսուկ պետքա օգտագործել եւ երեկոյան, դա շատ կարևոր է մաշկը չվնասելու համար, ավելորդ աղտոտվածություն մաշկի վրա չառաջացնելու համար կխնդրեմ այդ մասով էլ խոսես։ Ահա, ուրեմն Ան չենք լսում մենք քեզ ընդհանրապես։ Սնուցող չեն լինում։ Ցերեկը մենք պետք է օգտագործենք խոնավեցնող կրեմներ, որպեսզի ամբողջ օրվա ընթացքում պաշտպանենք մեր դեմքի թթվային բալանսը եւ թողնենք, որ շնչի։ Թթվածնով հարուստ կոսմետիկա պետք է օգտագործենք, ավելի շուտ
Ոչ միայն թթվածնով, այլ նաև կոնկրետ հենց ոչ թե սնուցող, սնուցողները իրանք ավելի գիշերային են, որ պետք է գիշերը ուղակի քսել, հանգիստ թողնել դեմքը, պարկել քնել։ Կամ օրինակ օգտագործել որևիցե մի դիմակ, այս պայն ձեռքից տակ օրինակ ես ունեմ մեր կոլագենի դիմակը, որը ինքը ձգում է մաշկը։ Եվ դիմակից անմիջապես հետո նույնպես կարելի է որևիցե սնուցող կրեմ օգտագործել, սնուցող կրեմը քսել Քանի որ դեմքին եւ մենք քեզ թողնել լավ ամբողջ չենք լսում, Անջան, կներես, քանի որ մենք քեզ այդքան էլ լավ չենք լսում, ես մոտավոր այսպես հասկացա, ես ուզում եմ մեկնաբանեմ, որ աղջիկները ավելի լավ հասկանան, այսինքն դու խորհուրդ ես տալիս առավոտյան միայն խոնավեցնող քսուկ օգտագործել, ճիշտ է, որ չի կարելի առավոտյան ցերեկը օգտագործել սնուցող կրեմը օգտագործում ենք միայն գիշերը։ Այ օրինակ ես իմ Իդեպ օրինակով սնուցող ասեմ, ես կրեմներն էլ ուշադիր պետք է լինել։ Ասա։ Ես ուզում եմ ցույց տալ իմ ցերեկային քսուկը, որ օգտագործում եմ այ ծովային շարքից, մեր ջրի մուռներով շարքն եմ օգտագործում 0.40 կոդով, որի արդյունքներից ես ուղղակի հիացած եմ։ Սա առավոտյան եմ օգտագործում։ Մեզ մոտ քսուկների շարքը բազմազան է, անավանդ տարիքայինները, իդեպ դրան էլ պետք է ուշադիր լինել, որովհետև օրինակ ասեմ 40-նանց կանանց համար արդեն սնուցող կրեմների մեջ յուղային մասան շատ է լինում, որովհետև մենք երիտասարդներս մեզ մոտ ճարպայի արտադրությունը ավելի հաճախակի է տեղի ունենում օրգանիզմում, քան արդեն տարեցների մոտ։ Այդ իսկ պատճառով դրանց էլ պետք է ուշադիր լինել եւ այսպես ասած ինչ պատահի դեմքին չքսել։ Ոչ ցերեկը, ոչ գիշերը, ոչ էլ կեսօրին։ Ուղղակի խնամելուց անպայման լյուբոյ քսուկ օգտագործելուց պարտադիր պետք է կարդալ, թե ինչպես պետք է օգտագործել։ Օրինակ, ես իմ վրա, օրինակը բերեմ, ես դիմակը, հենց մեր կոլագենի դիմակը, մենք նույն այս շարքից ունենք վիտամին C-ն, որ մի քանի օր առաջ կրկին օգտագործել եմ, շատ եմ սիրում, որովհետև նամանավանդ այս շոկ օրերին նենց հաճելի սառնություն է տալիս դեմքին ու թարմության զգացողությամբ պարկում ես քնելու։ Բայց ես օրինակ չգիտեի, որ դիմակից հետո կրկին անգամ ես սառը ջրով պետք է դեմքս ցողեմ։ Այդ նրբությունները, որ ամեն Անջան, ինչ կասես այն դիմակների մասին, որոնք որ օրինակ ես սա եմ վերցրել, գիշերը քսում եմ ու այդպես ես քնում եմ այս դիմակը, պրովիտամին B5-ը ինքը, կարելի է հատուկ դա այդպես թողնել ու քնել ու նորմալ է այդ ամեն ինչը, հա։ Մի քանի բառ էլ այս միջոցի մասին։ Ահա, հիմա ասեմ, այո, տարբերությունը որտեղից է գալիս։ Ուրեմն նայեք, քո ձեռքի տակի դիմակը ինքը սնուցող եւ վիտամիններով հարուստ դիմակ է։ Իմ ձեռքի տակի եղած դիմակը ինքը թթուներով հարուստ դիմակ է, որը երկար ժամանակ մաշկին պահել չի կարելի։ Իսկ քո ասած դիմակը արդեն հենց դու ամբողջ գիշեր B5 վիտամինը, ինչպես բոլորս տեղյակ ենք, մեր մաշկի առաձգականությունն է պաշտպանում, մեր մաշկին ցույց չի տալիս շուտ ծերանալու, շուտ կնճիռների հայտ գալուն, իսկ այդ դրանք դառնում արդեն հենց գիշերային կարելի ասել, գիշերային դիմակ, որ գիշերը դնես ու ինքը ամբողջ գիշերվա ընթացքում քո դեմքը սնուցի, հարստացնի վիտամիններով, ձգի քո մաշկը, որ դու արդեն առավոտյան թարմության զգացողությունով արթնանաս։ Իր մեջ չի պարունակում թթուներ, իր մեջ չի պարունակում քիմիական տարրեր, որոնք կարող են գրգռել քո մաշկը։ Շատ լավ, Անջան, ապրես շատ, շնորհակալ եմ շատ։ Շատ կարևոր ինֆորմացիաներ տվեցի։ Կարծում եմ Անես, ես էլ եմ շնորհակալ, հազար ներողություն եմ խնդրում կապիս համար։ Դե մի վարքյան այստեղ հարց ունենք կարծես թե, չէ, մենք հարց չունենք, ապրես շատ Անջան, որ միացար, խոստանում եմ անպայման մի ամբողջ եթեր միասին քննարկենք մաշկի խնամքի մասին, շատ բաներ կա քննարկելու, անպայման էլի եթեր կանենք, Ես մեծ հաճույքով։ Ապրես շատ Անջան։ Հիմա փորձենք մեր հաջորդ հյուրին հրավիրել։ Ով արդեն քո մոտից Անջադեն տեղ ներքևում, քանի որ խոսեցինք մաշկի խնամքի մասին, մինչև շողիկը մեզ կմիանա Ադամյան, հիմա ուզում եմ գնանք, մեզ շողիկը միացավ, ողջույն Շողջան, ուզում եմ արդեն մեզ շողիկը, մենք խնամեցինք մեր մաշկը, խոնավեցնող քսուկը դրեցինք, չէ Շողջան, դե հիմա կանայք ենք, ուզում ենք դուրս գանք, ուզում ենք տեսքներս ավելի գեղեցիկ լինի, ավելի թարմ լինի,
նու տոնային քսուկ կամ ինչ որ քսուկներ օգտագործենք, որ արավի ճառագայթներից մեզ պաշտպանենք, ճիշտ է։ Տարվա բոլոր եղանակներին առհասարակ անհրաժեշտ է քսուկով դուրս գալ, որտեղ միշտեր ճառագայթներից վտանգ կա մեր մաշկի համար։ Ուզում եմ, որ դու շողես խոսես արդեն ինչպես խնամել, այ շատ-շատերը ուզում են բարձր ծածկողականությամբ տոնայիններ օգտագործել։ Արդյոք դա ճիշտ է, շող։ Եկեք սկզբից խոսենք, մինչև տոնային հասնելը, մեր մաշկը պետքա բավականին պատրաստված լինի։ Նախ, մարդիկ ինչի են ընտրում բարձր խիտ ծածկողականությամբ տոնային քսուկներ, որովհետև մի քիչ կամերան քեզանից հեռու դիր, էլի, որտեղ կիսով չափ ես երևում։ Մի քիչ կամերան քեզանից հեռու դիր։ Այսպես։ Հա, թեկուս։ Ահա։ Ինչի են մարդիկ ընտրում խիտ ծածկողականությամբ տոնային կամ ցանկանում, որովհետև խիտ ծածկողականությամբ տոնային քսուկները որոշակի թերություններ են քուղարկելու, բայց ինչպես մեր Անիտան մինչև ինձ խոսեց, ինչ որ բան թաքցնելու փոխարեն ուղղակի պետք է վերացնել դրա պատճառը։ Երբ որ վերացնենք դրա պատճառը, արդեն կընտրենք ամենօրյա թեթև ծածկողականությամբ կամ միջին ծածկողականությամբ տոնային քսուկներ, որոնք հարմար են մեր դեմքին, շուտ չեն ծերացնի, որովհետև պետքա բոլորիդ հիասթափեցնեմ, շատ խիտ տոնային քսուկները, ծածկողականություն ունեցող տոնային քսուկները իրենց մեջ պարունակում են շատ խիտ սնդիկի քանակություն, որն էլ բերում է շուտ ծերացման, մազակալման, դեմքի անհարթությունների, այսինքն մի կողմից օգնում է ժամանակավոր, մի կողմից վնասում է հետագայի համար։ Բայց մինչև կանցնենք տոնայիններին, Անիտան խոսեց խոնավեցնողներից, ես էլ խոսեմ, այս խոնավեցնողը ինչի եմ ես ընտրում, որովհետև ինքը հենց ծակոտքիները նեղացնելու հատկություն ունի, բայց ձեր տարբերակը ավելի շատ եմ ընդունում, այս պահին չունեմ ձեռքիս տակ, որովհետև բացի նրանից, որ ինքը խոնավեցնող հատկություն ունի, ծակոտքիները նեղացնում է, ինքը վայրկյանական հոգնածությունը անցկացնում է դեմքից, որն էլ մեզ պետք է հատկապես առավոտյան վատ քնից հետո, ինչ-ինչ պատճառներով մենք միշտ ես օրինակ ունենում եմ նման խնդիր, ինձ շատ լավ օգնում է այդ միջոցը, ես միշտ վերցնում եմ, այս պահին չունեմ արկա, հետո անպայման ես օգտագործում եմ որևէ բազա, ինչի համար, որովհետև բազան թույլ չի տալիս, որպեսզի տոնային քսուկը եւ տոնային քսուկը չփվի ուղիղ մաշկիդ հետ։ Ես օգտագործում եմ բլյուրի այս բազան, ինքը վակուումային է, շատ քիչ է օգտագործվում, ընդամենը երկու, այսպես ասած, լուցկու հատիկի չափ, այդ գլխի հատիկի չափ երկու այտերից ու ամբողջ դեմքս ծածկում է։ Իրան նույնպես ես շատ եմ սիրում եւ օգտագործում։ Ես էլ եմ օգտագործում, սովորում միանշանակ բոլորին խորհուրդ եմ տալիս, որ վերցնեք ֆիրմայի բլյուր կրեմը, դա իրոք փրկություն է, ինքը շատ լավ, սենց պաշտպանից շերտ է հանդիսանում ձեր մաշկի ու տոնայինի արանքում։ Ահա, ճիշտ է, երեխեք, մի բան ասեմ, հիմա շատերդ կասեք սենց իդեալական մաշկ ունես, ոչ մի բան փակելու խնդիր չունես, բա ինչ անի այն մարդը, որ դեմքին ունի ենթադրենք արդեն պզուկի հետքեր, արդեն վատ խնամված մաշկ։ Այս պահին ես ձեռքիս տակ չունեմ, բայց մենք ֆիրմայում ունենք հատուկ նման դեպքերի համար քողարկիչ սոս կարեկտոր։ Այսինքն ինքը ոչ միայն քողարկելու է, այլ բուժելու եւ շատ արագ վերացնելու է ձեր այդ հետքերը։ Անպայման ձեռք բերեք, օգտագործեք տոնայինից առաջ ու կմոռանաք արդեն բարձր ծածկողականությամբ տոնայինների մասին։ Ես այս պահին երկու տոնային կարող եմ ձեզ ցույց տալ։ Այս մեկը ինքը արդեն հիմքով է, երկու գույն է, ես փորձեմ այսպես անեմ, որպեսզի դուք տեսնեք, ինքը երկու միանգամից սա բազան է ու տոնայինը հարմարվում է մաշկի գույնին, ինչի ես փոխեցի տոնայինս, որովհետև անկեղծ ասած արդեն հենց իմ մաշկի գույնի տոնային քսուկներից հոգնել էի, ուզում էի որոշակի երանք հաղորդել, վերցրել եմ այս մյուս տարբերակը, սա էլ կուզեմ մի փոքր անեմ, որպեսզի ծածկողականությունը պատկերացնեք, ինքը իմ համար բավականին միջինից բարձր ծածկողական տոնային քսուկ է։ Եթե ես այսպես մի քիչ շարունակեմ, ուղղակի ինձ թվում է լույսս լավ չի, ինքը բավականին լավ է ծածկում։
ինձ համար իր ծածկողականությունը լրիվ բավական է։ Եվ երկրորդ այս տոնային քսուկը եւս իր մեջ ունի խոնավեցնող հատկություն, բայց դա չի նշանակում, որ մենք հրաժարվում ենք խոնավեցնող քսուկներից։ Թեթև ամենօրյա, որ ամեն օր կարող ես ուղղակի շպարվել եւ դուրս գալ տանից։ Երբ որ մենք տոնայինները դրեցինք արդեն մեր դեմքին, եթե ունեք որոշակի խնդիրներ, ելի եմ ասում, ես խնդիրներ չունեմ այս պահին, բայց օգտագործում եմ նման կարեկտորներ արդեն բարձր ծածկողականությամբ հատուկ աչքերի տակ։ Չգիտեմ, ժողովուրդ, իմ լույսը երևի լավը չի, չեք տեսնում, ինքը մի քիչ ավելի տոնը բաց է, դնում եմ այս հատվածները բացացնելու համար, աչքի հայացքը բարձրացնելու համար։ Եվ էլի սա կոնսիլեր էր, եւ էլի կարեկտոր, որը կարելի անել կրեմից տոնային քսուկից առաջ, նոր տոնային քսուկը, բայց քանի որ իմ տոնային քսուկը շատ լավն է, ես այս պահին կարեկտորի կարիք չունեմ, իրան էլի չեմ օգտագործում։ Երբ որ այդ ամեն ինչը անում վերջացնում եմ, ես օգտագործում եմ նման հետաքրքիր հայլայթեր եւ դեմքի երանգ տվող քսուկները, հայլայթերս այդպես ինքը թացն է, խոնավն է, ունեմ նաև 4 տարբերակը, բայց այս խոնավները ինձ ավելի են դուր գալիս, սրանք արդեն դեմքին, եթե կլոր դեմք ունեք, սրություն հաղորդելու համար, լույս ստվեր հաղորդելու համար, մի խոսքով դու կարող ես փոխել անգամ դեմքիդ կառուցվածքը ուղղակի գունային գաման ճիշտ ընտրելով։ Այստեղ ես ունեմ նաև 4 տարբերակը, որ ասեցի, այս պահին 4-ը չեմ օգտագործում, բայց ձեռքիս տակ նաև կա 4 տարբերակը, չգիտեմ, ինձ ավելի դուր է գալի հենց թաց տարբերակը։ Ես ունեմ ընդամենը մեկ աչքերի համար նախատեսված, չգիտեմ ոնց է սա կոչվում, անտենը ոնց է ինքը հայերեն։ Ստվերաներ կա երևի։ Ստվերաներ, ճիշտն ասած ոչ մի կերպ չեմ կարողանում հարմարվել ստվերաներկերի հետ, չի ստացվում ինձ մոտ օգտագործել։ Քոնն ավելի լավ տարբերակ։ Շատ եմ հավանում, շողու ենքան եմ ուրախացել, որ հիմա մենք ունենք այս տարբերակի լրիվ մատվի տարբերակը, որտեղ այստեղ ես այս մասում փայլոտ տարբերակներն են, ես մատվիներն եմ հենց օգտագործել, այ մենակ սա է մատվի, սա եմ օգտագործում, հիմնականում քիչ եմ սրանք օգտագործում, հիմա մենք ունենք առկա է ամբողջ մատվի տարբերակը ու բնականաբար ես կվերցնեմ շատ բարձր են որակները ֆիրմայի ապրանքների, մենք արագ ապրանքները ներկայացնում ենք, բայց չենք հասցնում արտիկուլները ասել, այստեղ մեր բարերն են հասնում է հայլայթերի արտիկուլը, Շողջան, եթե հարցեր կլինեն, գրեք կոմենտներում կպատասխանենք անպայման։ Թաց հայլայթերը 61-95 է, բայց կա 4 տարբերակը, որ միանգամից 3-ը մեկի մեջ է, եթե 4 տարբերակները սիրում եք, կարող եք 4-ը վերցնել, 4-ինը 60-73, իմ ձայնը լավ լսվում է, մեր տան աղմուկը ձեզ չի կանգարում։ Նորմալ է։ Աղջիկներ, ասեմ, որ աչքերիս համար ասեցի, որ ստվերաներ չեմ կարողանում օգտագործել, ոչ թե չեմ սիրում, այլ չի ստացվում սիրուն օգտագործել, հետևաբար այս պահին ուղղակի զերծ եմ մնացել, դրա փոխարեն ուղարկում եմ օգտագործում եմ մատիտապես այս ստվերաներկերը, սրանք են ինչ հասկացան, այս սրմաները, դրանք հրաշքեն Հիմա եթե անգամ ես այսպես անեմ, իրանք չեն մաքրվելու թածանձեռոցիկով, հիմա փորձեմ, որպեսզի հետո ինձ չվնասեմ ինձ։ Մինչև դու կմաքրես, ես ուզում եմ այսպիսի մասին ասեմ, մեր փուշափի նոր տեսակն է, սա նորույթ փուշափ տեսակն է, սենց հզոր տուշ, չգիտեմ, սա իմ համար միակն է ու անկրկնելին, ինչի համար, որ միաժամանակ եւ շատ գեղեցիկ, բնական խտացնում ու երկարացնում այն քարտիշները, ոչ մի ծանրություն, ոչ մի չորություն չեմ զգում ամբողջ օրվա ընթացքում, ոչ մի մռմռոց աչքերի, տհաճ երևույթներ, ես խորհուրդ եմ տալիս աղջիկներին այս տարբերակից մեկ անգամ գոնե գնել, որովհետև սա հրաշալի թարչան ներկ է, այսպիսի վրձին ունի, ինքը սիլիկոն չի ասեմ վրձինը։
Սա արագ որ հասցնենք Շողջան, այնտեղ ինչ ունես Ես այդու պատրաստ։ էլ ուզում եմ Ես էլ ուզում եմ իմ թարչաններ կգովել, քո գործի խփում եմ էլի անջան, ասեմ որ իմն էլ հենց սիլիկոնն է ու ես մտածում էի որպեսզի սիլիկոնը չկարողանա խտացնի, ինքը մենակ երկարացնելու էֆեկտ է տալու, բայց բավականին խտացնող եւ երկարացնող է, ես ինքս չեմ սիրում ուղղակի սանրված թարթիչներ, սիրում եմ որ մի քիչ խտորտ լինի, գուցե որ իմն էլ նոսր է դրա համար Այնպես որ ես էլ այս տարբերակը Maxi Style-ն է, ես էլ այս տարբերակն եմ շատ հավանում։ Մի հատ շատ կարևոր բան եմ ուզում ասեմ, աղջիկներ, գուցե գտնվեն ինձ նման մարդիկ, որոնք մտածում են, որ ունեն սիրուն խիտ հոնքեր, հոնքերը ֆիքսել, հոնքերի ներք կամ հոնքերի տուշ կամ հոնքերի մատիտ այլևս պետք չի օգտագործել, բայց շատ սխալվում եք, որովհետև հենց վերջնական էֆեկտը տալիս է հոնքերը գծելը։ Վերջնական, ինչքան էլ ինքը ուզում է խիտ լինի։ Ես այս տուշն եմ օգտագործում, որ այնքան սիրուն ու այնքան բնական է, հրաշք է ուղղակի սա։ Նայեք, այս տուշը ունեմ, բայց այս տուշը ես վերցրել էի, երբ որ իմ մազերը շեք էր, բացատրել էի, ոնքերս էլ էի բացատրել, ինքը գնում էր։ Հիմա էսի որ քսում եմ իմ մուկ հոնքերի վրա, տպավորությունն է, որ տոնային քսած լինեմ, շատ վատ է նստում։ Դրա համար հիմա արդեն այս մատիտն եմ օգտագործում, էլի բավականին բացոտ է գույնը։ Այդքան մուկ չի, բայց տեսեք ինչքան բնական տեսք է տալիս, ուղղակի թեթև ընդգծել եմ։ Եվ հետո իհարկե անպայման ֆիքսում եմ, ուղղակի ֆիքսող գելով սանրում եմ։ Եվ մենք ժամանակի մեջ չենք ձևավորվի։ Կխնդրեմ, որ մի փոքր մի հատ շրթներք ներկայացնես, որտեղ մեր Աննային ժամանակ չի մնում, Շողջան։ Շատ լավ, ես ինչպես միշտ շատ եմ խոսում, բայց կուզեմ քիմիական շրթներքների մասին խոսել, շատ եմ լսում, տոնային քսուկից հետո երկրորդ հարցը քիմիական շրթներ կա արդյոք, վնաս չի քիմիական շրթներ կա։ Ժողովուրդ, կյանքում ամեն ինչ քիմիա է, այն ջուրը, որ դուք այսօր խմում եք, ինքը քիմիական միացություն է։ Ուղղակի պետք է տարբերել այն քիմիական պրոդուկտը, այն քիմիական շրթներքը կամ կոսմետիկան, որ ձեզ առաջարկում են, արդյոք բնական բնությունից վերցրած որևէ քիմիական տարա, թե իրանք լաբորատորիայում մի քանի տար ֆիքսել են, որն էլ կարա վատ անդրադառնա ձեր առողջության վրա։ Քանի որ ժամանակ չունեմ, կարող եք բացել ու կարդալ իր բաղադրությունը, ոչ մի սինթեզած սինթետիկ քիմիական նյութ իր մեջ չկա։ Բացի այդ, վերցնելուց հետո առաջինը դուք կզգաք, որ իր մեջ ոչ մի քիմիական բան չկա, որովհետև շրթունքները քսելուց հետո չեն չորանում, չեն ճաքճուկում, չեն թեփոտում, չեն մռմռում ամենակարևորը։ Մի խոսքով, մենակ իր անունն է քիմիական։ Ձեր այդ պատկերացրած քիմիան չկա իր մեջ։ Գույները ցույց չեմ տա, թողեմ, որ մի քիչ էլ մեր աղջիկները խոսեն, ես արդեն շատ զբաղացրեցի եթերը, շատ ապրես Անջան, որ միացրեցի ինձ։ Դու էլ ապրես, Շողջան, շատ ապրես, եւ ասեմ, որ իրանք շատ մնայուն են, առավոտյան կարող եք քսել ու օրվա մեջ 2 անգամ հերիքա որ թարմացնեք, շատ լավն են որակը։ Ապրես շատ, Շողոս, որ միացար, շատ շնորհակալ եմ։ Գույներին անգամ թարմացնել պետք չի, մուկ ավելի մուկ գույները, երևի մուկերը չես փորձել, իրանք ավելի երկար են մնում։ Միայն բաց գույները կարող է 8 ժամից հետո, 6 ժամից հետո թարմացնել։ Իսկ մուկ գույները 8-9 ժամից ավել պահպանվում են։ Ապրես շատ, Շողջան, ապրես շատ։ Հիմա մեր Աննային հրավիրենք, քանի որ մեր Շող դու այդտեղ քո մոտից անջատի։ Ես չգիտեմ ձևը։ Այդտեղ էկրանի վրա ներքևում 3 կետիկներ կա, եթե չեմ սխալվում, կամ մի հատ նայ աջ մասում, աջ անկյունում ինչ որ բան կա, որ պետք է քեզ դուրս գամ ու չեմ գտնում, մի հատ դուրս գամ նորից կմտնեմ եթերին։ Մյուս թեման եւս կարևոր է, կարծում եմ այստեղ դուք լիքը կարևոր բաներ վերցրեցիք Շողիկի խորհուրդներից եւս։ Հիմա փորձենք մեր Աննային միացնել։ Ժամանակի մեջ։ Ահա, ողջույն Անես։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո Անջան, բարի երեկո։ Հոլովի դակտիկներն։
քանի որ մեր աղջիկները շատ լավ ներկայացրին դեմքի խնամքը, հարդարման միջոցները դեմքի, մենք այստեղ բոլորս էլ կանայք ենք, ես էլ ուզում եմ խոսեմ տան խնամքի միջոցներից, քանի որ ինչպես մենք մեզ ենք խնամում, այնպես էլ մեր տունը պիտի խնամենք։ Ու կուզենամ ասեմ, որ այստեղ մեր տան միջոցները բոլորը գերմանական արտադրության են, գերմանական որակի են, առանց ամենակարևորը, հիմա այստեղ մեր աղջիկները կմտածեն, ինչի համար դեմքի խնամք ու տան մաքրող միջոցներ, ես հատուկ եմ այս թեմաները ընտրել, որովհետև իրականում մեր դեմքի մաշկի վրա անգամ ազդում են ու վնասում են այն միջոցները, որոնցով որ մենք տունն ենք մաքրում, դա միանշանակ այդպես է։ Ու հենց դրա համար ցանկացա, որ մեր դեմքի խնամքը, մաշկի խնամքի հետ զուգահեռ նաև խոսենք, թե մենք ինչ միջոցներով ենք առհասարակ աշխատում ամբողջ օրը եւ ինչ միջոցներով ենք մեր տան մաքրումը ապահովում անջան։ Ճիշտ է, Անի ջան, որովհետեւ այո, մենք կանայք ենք ու բոլորս է, քանի որ ամբողջ օրը մեր տան խնամքի միջոցները օգտագործելով շփվում ենք, ուղղակի այդ նյութերի հետ շփվում ենք, ու որպեսզի մեզ կոնկրետ մեր մաշկը չվնասենք, մեր շնչառությունը չվնասենք, մեզ պետք է որպեսզի այնպիսի նյութերով մաքրենք մեր տունը, որ ինքներս մեզ չվնասենք, մեր տան անդամներին չվնասենք։ Շատ կարևոր է, որովհետև մեր բոլոր մաքրող միջոցները իրանց մեջ քիմիա չեն պարունակում, ֆոսֆատներ չեն պարունակում, որը կոնկրետ ինձ համար որպես մամա շատ կարևոր է, որ ես իմ տան լվացքը, իմ երեխաների հագուստը լվացնեմ այնպիսի նյութով, այնպիսի լվացքի փոշիով, որը իր մեջ ֆոսֆատներ չի պարունակում։ Ինձ թվում է, այստեղ բոլորը գիտեն, չէ՞, ինչ է ֆոսֆատը։ Եթե չգիտեք, ուղղակի մեր ժամանակ այնքան կարճ է, որ ես չեմ ուզում շատ մանրամասնել, բայց ինքը քաղցկեղածին նյութ է։ Եթե դուք գրեք Google-ով հենց ֆոսֆատ, անպայման կբերի ու դուք կհասկանաք, թե ինչքան վատ բան է ֆոսֆատը։ Ուրեմն մենք ունենք այսպիսի մի քանի բան եմ առանձնացրել, արագ ներկայացնեմ, այսպիսի լվացքի փոշի, աղջիկներ ջան, որի 800 գրամ է իր տարողականությունը, բայց ասեմ, որ ինքը 3 կիլոգրամին համարժեք է, այդքան լվացք է անում։ Այսպիսի փուճուրիկ գդալով մենք ուղղակի լցնում ենք մեր լվացքի տուփի մեջ, մեքենայում մեր լվացքը, այս հրաշք երեխեք լվացքի փոշիով ուղղակի լվացնում ենք մեր հագուստները, որը ինձ համար շատ կարևոր է, ամենակարևորն է, որ ասեցի, չէ, իր մեջ ֆոսֆատներ չկա, քիմիա չկա։ Ուրեմն սրանով մենք եւ մեր առողջությունն ենք ապահովագրում, եւ մեր ընտանիքի անդամների առողջությունն ենք ապահովագրում։ Աղջիկներ ջան, երկրորդ կարևոր մաքրող միջոցը, որը բոլորս անխտիր օգտագործում ենք մեր տներում, չկա երևի եկին ոչ օգտագործի, դամանի հեղուկ, որը այնքան անվտանգ է, որ կարող եք միրգ եւ բանջարեղեն լվացնել, կա այդքան անվտանգ է, աղջիկներ ջան։ Չեմ ուզում բոլորին հատար ասեմ, որ քիմիա չի պարունակում, ոչ մի մաքրող միջոց իր մեջ քիմիա չի պարունակում։ Այդքան անվտանգ է, այնպես որ 100% գարանտիա եմ տալիս, օգտագործեք ու եւ լավ մաքրում է, եւ շատ արագ բարձրաճրվում է, երեխեք ջան, եւ շատ անվտանգ է։ Նույնիսկ այն դրսից գնված, որ ասենք արտասահմանից գալիս է, չէ, երեխեքը բանա ցիտրուսային մրգերը, ես չգիտեմ, թե իրանք ինչ նյութերով են պահում, որ այդքան երկար պահպանվում է, ես անպայման լվացնում եմ մեր ամանի հեղուկով, որպեսզի այդ նյութը դուրս գա, էլի, այդքան անվտանգ է։ Իսկ դրանից առաջ ինչ ես ֆիրմայում չէի, ես վախենում էի նույնիսկ օգտել, որտեղ չգիտես ինչ ծագման հեղուկներ կարող եք օգտագործել։ Մենք խնդիր ունենք, քեզ չենք լսում հիմա։ Չեք լսում։ Լսեք։ Ես քանի որ լվացքից խոսեցի, ուզենամ ավելացնել միջոցները, որոնք սպիտակեցնող միջոցը սպիտակեղենի համար, որը արտակարգ արդյունք է տալիս մեր լվացքին, սպիտակեցնում է առանց քիմիաների, ասենք առաջ ինչ են արել կանայք, չէ, պերեկիս են օգտագործել, ժավել են օգտագործել, որը շատ վնասակար է։ Հիմա մենք փոխարինում ենք այս հրաշք նյութով
որը ուղղակի հրաշ կարգինք է տալիս մեր լվացքին, սպիտակեցնում է, մի էլի փոքրիկ ավելացնում ենք մեր լվացքի ժամանակ։ Մենք բոլորս էլ ունենք ընտանիքում երեխաներ, ովքեր միշտ իրենց հագուստի վրա լականեր են թողնում, ու մենք ստիպված նոր հագուստը միգուցե էլ օգտագործելու չի էլ լինում, չենք էլ կարողանում, որ երեխաների հագուստը դրսում հագնեն։ Դրա համար մենք ունենք լակահանիչ նաև միջոցներ, սպրեյը չեմ մոտեցրել, ունենք եւ փոշե տարբերակ, աղջիկներ ջան, որոնք շատ արդյունավետ հեռացնում են հետքերը, եւ մատիտ տարբերակը, որը շատ դժվար անցանելի հետքերն է անգամ հեռացնում, եւ սպրեյ տարբերակը ունենք, որ արագ կարող ենք ուղղակի նույնիսկ հագուստի վրայից իրան փչենք ու արագ սրբենք, ինքը կմաքրվի հետքերը։ Այդպեսի Մենք այնտեղ նաև ունենք անձեռոց տարբերակները, որ կարող ենք միշտ մեր հետ մանտալ։ Ամենտեղ կարա մեր հետ լինի։ Երեխաների կամ մեր անգամ վրա ինչ-որ մի բան է թափել, արագ սրբես ու ինքը հետքը կմաքրի չի մնա։ Այսպես ուզում եմ խոսեմ մեր ճանաչված բոլորին հայտնի գազի հեղուկից, որ ուղղակի անփոխարինելի է բոլորիս ընտանիքներում, ինքը ունիվերսալ նույնիսկ հատկություն ունի, մարդիկ կան այնպիսի բաներ եմ լսել, նույնիսկ գորգ են լվացրել։ Պատկերացնում ես, անասենք գորգի վրա որ անածանելի յուղոտ հետքեր են մնացել, այս դուք հանել են, այս մեր գազի հեղուկի բանով հանել են, բայց ասեմ, որ մենք հենց գազի ներողություն գորգի համար նախատեսված միջոցներ ունենք հատակը մաքրելու ունիվերսալ միջոցներ, ուղղակի ես ամբողջը չեմ բերել, որովհետև եթե բոլորի մասին խոսեի, մեր ժամանակը չէր բավականացնի։ Ունենք ունիվերսալ էլի այսպիսի միջոց խոհանոցի ամբողջ մաքրությունը ապահովելու համար։ Շատ կարևոր մի բան եմ ուզում ասեմ, մեր այն ժամանակը, թանկարժեք ժամանակը շատ հեշտությամբ ու արագ, որպեսզի կարողանանք այն կես ժամանոց գործը անենք 10 րոպեում, այսպիսի հետաքրքիր կտոր երեխեքյան ապակիներ մաքրելու համար։ Դա փրկություն է, այդ ուղղակի փրկություն է, իրոք, կարիք կա լվանալ, սրբել։ Մի հատ երեխեք տաք ջրի տակ լվացնում ենք, ամուր քամում ենք ու սրբեք, ոչ չորացնելու կարիք կա, ոչ այսպես հետքեր է թողնում, ուղղակի հրաշք, այն որ մի ժամ ապակին սրբում, չորացնում եւ այլն 5 րոպեում ամբողջ ապակիները կարող եք սրբել այս հրաշք միջոցով ու կտորի միջոցով, որ ասեմ, այնքան երկար կօգտագործեք այս կտորը, որ մաշում չկա սրան, ես չգիտեմ, տարիներով օգտագործեք, 2 տարի օգտագործում եմ ու ոչ մի բան է 2 տարի, բայց ասեմ, որ 4 տարի օգտագործող են եղել։ Այսինքն անիչ հաստատվում, որ ցանկացած կին, ցանկացած տնային տնտեսուհի կարիք չունի գնալ խանութից խանութ ընկնի, կարա տուն է նստած on-line տարբերակով պատվիրի իր համար գրանցվի մեր ֆիրմայում, իդեպ կարակ գրեք անպայման, ովքեր որ գրանցված չեն, պարտադիր գրեք, որպեսզի օգնենք, որպեսզի կարողանանք ձեզ ցույց տալ ոնց պետք է օգտվեք ֆիրմայի պրոդուկտից, ունենanak որակով պրոդուկտ տանը նստած, ունենք առաքման լավ համակարգ եւ նաեւ կատարել շահավետ գնումներ, ամենակարևորը, այսօր ոչ մի խանութ գնումների դիմաց նվերներ չի տալիս, մշտական զեղչեր չի անում, բայց մեր մոտ կա մշտական 20% զեղչ եւ հրաշալի նվերներ, իսկ այս կատալոգի նվերը անջան, մի հատ մեր նորեկների նվերներ ասենք ու եթերը ամփոփենք, հա, կա քո ձեռքի տակ կատալոգ։ Կատալոգը այս մոտս չէր, բայց ար կատալոգս կարող ես բերես փալես։ Այնտեղ երևի դրեցի չգեր։ Կատալոգը շատ հրաշալի նվեր ունենք, մեր նորեկների համար ասեմ, որ 4 կտորից բաղկացած, ուրեմն ինքը արևապաշտպան կատիկ է, արևապաշտպան կրեմ է, չէ, սևաներ դուրը փակի, որպեսզի աղմուկը մեզ չխանգարի արենջը։ Սևաներ, որը ջրակայուն է, այսինքն ջրից ինքը չի լվում, կարող եք նույնիսկ ծով գնալուց օգտագործել, քանի որ ամառ է, բոլորը գնում են հանգստանալու ու պայուսակ, գեղեցիկ շոփինգի պայուսակ, այսպես ասեմ, շատ գեղեցիկ նվեր է մեր նորեկների համար, ով կցանկանա կարող է գրել, email մեզ, մենք անպայման կօգնենք մեծ սիրով, այդ գեղեցիկ կոմպլեկտ նվերը կստանաք ընդամենը ձեր առօրյա գնումները կատարելով, այսքան լավ մաքրող միջոցներ, ինձ թվում է
ոչ միտեղ այսպիսի հրաշք չի առաջարկում ու այն մարդիկ, ովքեր օգտագործել են մեր ֆիրմայի պրոդուկտից օգտվել են, իրոք հաստատ կհաստատեն որակա արդյունքը, թե ինչ արդյունք է տալիս։ Ու ամենակարևորը նորից ասեմ, որ անվտանգ է աղջիկներ, անվտանգ է ամենակարևորը։ Այսքան անջան, որպեսզի ապրես շատ շնորհակալ եմ, իրոք բոլորիդ եմ շնորհակալ, շատ լավ եթեր ստացվեց, կարծում եմ շատ օգտակար խորհուրդներ տվեցինք եւ վերջում հավելենք, որ այստեղ կարելի է ֆիրմայում լինել միշտ խնամված, միշտ նորաձև, գեղեցիկ, շփվել, ունենալ շատ ընկերներ, այ հիմա մենք ինչ ենք անում թիմով, այսքան խելացի կանանցով զարգացնում ենք բիզնես, տանից զարգացնում ենք on-line խանութ, սեփական բիզնես եւ ցանկացած կին կարող է մեզ հետ համագործակցել, գրել, միանալ, սովորել, որտեղ ունենք նաեւ ուսուցում, այնպես որ անպայման գրեք, ժամանակը անիմաստ մի վատնեք եւ ծանոթացեք անպայման հնարավորություններին, որ տալիս է մեր ֆիրման։ Ֆիրմա, որը որ բոլորը հաստատ գիտեն, վստահ եմ, շատերը միայն կատալոգային վաճառք են պատկերացնում, բայց ոչ, ֆիրմայում կարելի է լինել շատ հարուստ, կարելի է բարձրանալ կարիերայի մեծ շեմ, այսպես ասեմ, ճանապարհորդել, բիզնեսը թողնել անգամ ժառանգություն, ունենալ пассив եկամուտ։ Կարծում եմ բոլորդ գիտեք ինչ է նշանակում пассив եկամուտ։ Շնորհակալ եմ բոլորիդ միանալու համար, լսելու համար, այստեղ կարծես թե մենք չունենք հարցեր։ Մենք էլ ենք շնորհակալ միանալու համար։ Խոստանում ենք հաճախ կրկնել եթերները, որովհետև շատ հաճելի է։ Երևի այսքան անջան ունես ինչ-որ բան ավելացնելու։ Չէ, ուղղակի ես մի բան կավելացնեմ, երեխեք, այն ամեն ինչից բացի, այն ինչ որ Անին մեր նշեց, ամենամեծ հարստությունը այն ընկերությունն է, որը մենք հիմա ունենք, այսինքն ունեմ ընկերներ, ունեմ աղջիկներ, որոնք Հայաստանի տարբեր ծայրերում են ու նույնիսկ արտասահմանում են, իսկ դա մի, չգիտեմ, ուրիշ հարստություն է, ճիշտ չէ Անջան, որ ասենք մենք այս հնարավորությունը ունենք մեր աշխատանքի միջոցով ունենանք այսպիսի կապ, այսպիսի ընկերություն ու նաև բիզնես վաստակելու հնարավորություն, դա ուղղակի հրաշք է տանից աշխատել եւ վաստակել աղջիկներ ջան։ Այսինքն մենք այսօր զբաղվում եւ զարգացնում ենք այս պահի դրությամբ եւ ընդհանրապես անընդհատ զարգացող բիզնեսի տեսակ, որը որ on-line է, ամենաշահավետ, ամենաեկամտաբեր ու ամենաարագ զարգացող բիզնեսի տեսակն է, այնպես որ մտածելու եւ երկար որոշելու կարիք չկա, ուղղակի պետքա սկսել, փորձել, անել եւ հաջողել այստեղ։ Այստեղ շատ գումար կա իրականում, ֆիրման շատ գումար ունի ու պետքա ուղղակի աշխատել, ուղղակի պետքա շփվել, այդքան բան, հա, այսինքն ինչ որ դժվար բաներ չկա, իհարկե բիզնեսում ուղղակի գաղափար է պետք, ուղղակի պետքա լինել նպատակասլաց, իսկ մնացածը արդեն ձեռք ենք բերում ու սովորում ենք միասին։ Ոչ մի կարևոր հմտություն, ինչ որ փորձ պարտադիր չի սկսելու համար։ Սկսելու համար ընդամենը պետքա ունենալ on-line կաբինետ, որը կարող ենք մենք ձեզ տրամադրել։ Այսքանը շնորհակալ եմ շատ Անջան կրկին էլի եւս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորիդ, որ միացաք։ Ես էլի նայում եմ, տեսնեմ մենք հարցեր ունենք, կարծես թե չունենք հարցեր։ Դե բոլորիդ բարի երեկո եմ մաղթում։ Գնանք եւ կշփվենք արդեն նաեւ մեր աշխատանքային խմբերում։ Բարի գիշեր բոլորիդ։ Բարի գիշեր բոլորին։ Մենք կարծես թե ժամանակ ունեինք, բայց Բարի գիշեր աղջիկներ ջան։
Ես էլ ձեզ եմ պաչիկներ անում, բարի գիշեր։ Papa,